Վերադարձանք։ Վերադարձանք եւ անցնում ենք առաջ։ Մեծ սխալ է կարծելը, որ անվտանգության պատասխանատուները միայն բանակը, ոստիկանությունը կամ որևէ երկրի խաղաղապահ ուժերն են։ Մեր անվտանգության եւ ապրելունակության առաջին պատասխանատուն հենց մենք ենք։ Պատերազմը ավարտված չէ, իսկ ողջ մնալու արվեստը շարունակում է ընդլայնվել, հատկապես աշխարհագրությամբ, որ հասանելի լինի բոլոր մարզերում։ Հենց այդ նպատակով է դրամահավաք սկսվել։ Հենց իրենց ներկայացրած հաշվետվության մեջ նշում են, որ ամսական փոխանցվում է 15-ից 30 հազար ԱՄՆ դոլար, արդյունքում այս տարի բացել են արդեն 10 մասնաճյուղ և պատրաստվում են բացել ևս 3-ը։ Անցկացրել են 200 հոգանոց ուսումնամարզական հավաք և ինժեներական աշխատանքներ իրականացրել Սյունիքում։ Ազգ բանակ հայեցակարգը ուժեղացնելու համար դուք ևս կարող եք միանալ, մեզնից յուրաքանչյուրը կարող է միանալ։ ԵՒս մեկ հիանալի նախաձեռնություն Armat Engineering Laboratories կարմիր շուկայում իրականություն է դառնալու ՈՄԱ ողջ մնալու արվեստի շնորհիվ արդեն։ Այդ նպատակով ընդամենը 36 ժամում հավաքվել է 11928 դոլար։ Այս բոլոր նախաձեռնությունների մասին այսօր խոսելու ենք մեր հյուրերի հետ։ Արցախյան ազատամարտի վետերան, ՈՄԱ հասարակական ռազմահայրենասիրական կազմակերպության հիմնադիր հրամանատար Վովա Վարդանովի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջ մնալու արվեստը գումարտակի ՈՄԱ նշանակում է ողջ մնալու արվեստ, այո, այո, ողջ մնալու արվեստը գումարտակի 20 դիրքի հերոս Իշխան Գևորքյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ ողջ մնալու արվեստի անդամ Աշխեն Հովանեսյանի հետ, էլի բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ այսպես ծրագրի մասին, համագործակցության մասին եւ առհասարակ ինչի համար է մեզ պետք ՈՄԱ։ ՈՄԱ, հա։ Այսօր եւ առհասարակ պետք էր 3։ Ընդհանրապես ոչ մի պետություն չի կարա հասարակության բոլոր կարիքները հոգալ։ Դժվար գոյություն չունի, ոչ Անգլիան, ոչ Շվեյցարիան, ոչ չգիտեմ։ Պետությունը նկատում ունեք իշխանությունը, կառավարությունը։ Ցած պետություն, ոչ թե ասենք կառավարություն։ Կառավարությունը ընդհանրապես այդ պետության ղեկին նստած տարբեր մարդիկ են։ Բրիտանիայում այո։ Ամենտեղ։ Մեզ մոտ ցավոք սրտի մի քիչ։ Ոչ մի տեղ պետությունը հասարակության, ազգաբնակչության բոլոր կարիքները չի կարող հոգա։ Եվ օգնության են գալի հասարակական կազմակերպությունները։ Մի հասարակական կազմակերպություն, որը պետությանը օգնելու ցանկություն ունի, դա մեր կազմակերպությունն է, որը հիմնեցինք 13 թվականին։ Ընդհանրապես փորձում ենք լրացնենք այն բացերը, որ դեռ պետությունը չի լրացրել իր գործառույթներով։ 13 թվականին, երբ որ այդ ամենը սկսվեց, մտածում եք, որ կանցնի ընդամենը մի քանի տարի եւ իսկապես այն մարդիկ, որոնք որ անցել են ՈՄԱ-ով, ավելի պատրաստված կնեն այն ամեն ինչին, ինչ որ ինչով մենք անցանք ովս։ Բնական է, ողջ մնալու արվեստ, այդ դրա մեջ մտնում են այն գիտելիքները, որոնք մենք տալիս էինք սովետական սպեցնազում ծառայած տղաներով, հետագայում 89-ի դեկտեմբերին հետախուզական ջոկատի վետերաններով, ու ընդդեմ ինչ գիտելիքներ էին, ռազմական գիտելիքներ եւ ունակություններ, ռազմակիրառական, որոնք կարող կիրառվեն նաեւ հասարակական, ասենք, կյանքում, առօրյայում։ Իմաստը արշավների ժամանակ ոչ մի, ասենք, բանալին կորցրես 5-րդ հարկից անցնում ես 6-րդ հարկ, որ մի կերպ չես բալկոն, ասենք, մտնես տուն։ Ու կա ալպինիզմի կանոններ, որ եթե դու ես ավելի լավ չի զանգես 911-ի։ Լավ է, բայց շատ հաճախ ավելի թանկ։ Ահա։ Դուր են կոդրում բանալին։ Ես ընտրեմ, բայց մի անցեք, ՈՄԱ կգնանք նոր։ Այո, առանց ինքնին որոշումներ մի կայացրեք։ Կամ զանգեք 911։ Ավելով այո։ Աշխենը մեր մոտ 15 թվականից է, չէ՞։ Հենց առաջի 2 տարին Վարդանը ձեզ չի հիշում։ Հետո 15 թվականից է հիշում։ Եվ լավ, ոչինչ, էլի երկար տարիներ է։ Ահա։ Ինչի՞ գնացել։ Այո։ Ես սկզբից գնացել եմ ավելի շուտ անձնական նպատակներով, այսինքն։ Բանալի է կորցրել։ Չէ, ես ինչ կորցնեմ, շուտ գտնում եմ, այնտեղ խնդիրներ չեմ ունեցել։ Ո՞նք են ձեր անձնական նպատակները։ Ավելի շատ ուզում եի ՈՄԱ-ում տրվող հմտություններին դիրապետել։ Հետո արդեն մի քիչ ապրիլյան պատերազմից հետո արդեն ավելի սկսեցի գիտակցություն մեջ սարքնացա, որ այս գործին պետք է ավելի լուրջ վերաբերվել ու այնպես անել, որ մնացած իմ ընկերներն ու մյուսներն կարողանան գալ եւ դիրապետել այդ հմտություններին, որովհետեւ արդեն պատերազմ էր, արդեն այդ հմտություններ ոչ թե ինձ միայն ինքնավստահություն էին տալիս, նկատի ունեմ կրակելը, հենց ալպինիզմը, դանակի նետումը եւ ինչու՞ չէ բուժօգնությունը, որը դուրս եկա, որ ամենակարևորներից մեկն էր էլի։
Ինչքան ժամանակ է պետք լինում, որ բազային հիմնական գիտելիքներին ոմայի մասնակիցները տիրապետեն։ Զրոյից։ Զրոյից, հա, ոչինչ չգիտի, նոր ես եկել եմ, ոչինչ չգիտեմ, բացի սանրվելուց։ Ինչքան ժամանակ է ինձ պետք, որ մի քիչ ավելի շփագատ կարող են ստանալ։ Լավ, իմ մասին չի եթերը։ Շատ հաճելի է։ Դե կան մի քանի տարբերակներ հմտություններին տիրապետելու, շատ ավելի արագ հմտություններին տիրապետում են, երբ որ մասնակցում են հավաքների տասնորյա, այսինքն ամբողջապես այդ վրանային պայմաններում լրիվ այդ ավելի բնական եւ մոտ են։ Թողով անցնելու։ Այո, այդպես ավելի արագ են տիրապետում, բայց ոմայի դասընթացներին մասնակցելու մի քանի ամսյա դասընթացներ են, որոնք բարբերաբար տեղի ունենում, կան եւ հանգստյան օրերին տեղ ունեցող դասընթացներ, որոնք բնականաբար ավելի երկար են տևում, որովհետեւ ընդամենը միայն շաբաթ կիրակի օրերին են։ Բայց մի քանի ամիս է բազային գիտելիքներին տիրապետելու համար հերիք է։ Իհարկե շատ ավելի ցանկալի է, երբ այդ գիտելիքները բարբերաբար խորացնում են։ Դա շատ կարևոր մի փաստ, այսինքն մարդ պետք է գա անցնի, ստանա բազային գիտելիքներ, հետո բարբերաբար, այսպես ասած, ճամբարը հաջողի, կես տարին մեկ Եվան է, որ դա ֆորմայի մեջ լինի, չգիտեմ, նոր զենքեր, թե զենքի հետ այդքան։ Չէ, մենակ զենքի խնդիրը չի, ընդհանրապես ֆիզիկական ֆորման պարելապետ, նաև ուղեղի է, ասենք, ֆորման պարելապետ։ Գիտելիքները մոռացվում են, հմտությունները տարական մի բան ասեմ, ես շատ վաղուց դանակ չեմ նետել իմ կարծիքով, էլի, 1.5 տարի։ Դա ստացվում է, չգիտեմ։ Ժամանակ չկա։ Այս վերջերս փորձեցի, չի ստացվում։ Մի 10-15 րոպե նետելուց հետո նոր եկա այն դիստանցիաներին, որ իմ համար սովորական է։ Որովհետև դա սովորաբար ասում են հեծանիվ քշելու նման բան է, մկանները երբեք չեն հիշում, ուղղակի պետք է վերհիշել։ Հա։ Ոմայի մասնակիցները, անդամները, ինչ եթե փորձենք համեմատել, ինչ տեսակ գիտելիքների են տիրապետում, բացատրեմ հարցս։ Սովորական շարքային զինծառայողը, երբ գնում է բանակ, ինչքան ժամանակ է, 6 ամսյա պայմանական, 6 ամսյա պատրաստվածություն է անցնում, արդյոք ոմայի կրթությունը անցած երիտասարդները կամ ոչ միայն երիտասարդները նույն չափ գիտելիքներ են ստանում, հմտություններ են ստանում։ Մի քիչ ավել։ Մի քիչ ավել։ Այո, այն գիտելիքները, որ մարտի դաշտում պետք են, մի քիչ ավել, որտեղ մեր բանակը շատ ֆորմալացված է։ Ես, հա, ես շատ վաղուց ասել եմ, որ ռուսական բանակի կրկնօրինակ, ռուսական կրկնօրինակ հայկական բանակն է։ Պատկերացնում եք, ինքը շատ ֆորմալիզացված է։ Հրամանատարը դաս տալու փոխարեն թղթեր ա լրացնում առավոտի ծիրիգուն, ինչ դասա տվել, ոչ թե դասա տալի։ Հետո 18 առարկա ա մի լեյտենանտի վրա անգնում, 18 առարկա դասատուի մակարդակով իմանալ, դա աբսուրդ է։ Այդ որ մի ապուշն ա հորինել, ասենք, ու որ մի ապուշն ա այդ Հայաստանում, ասենք, շարնակում, այդ 18 առարկա լեյտենանտը պետք է իր դասարանին, դասակին, որպես դասարան, դաս տա, 18, ու տաք մի բվա այդ, հասկանում եք, այդ աբսուրդ է։ Արդյունավետ չի հաստատ։ Իսկ մարտի դաշտում, ասենք, կոնկրետ մի քանի բան ա պես պետք, ու այդ կոնկրետ մի քանի բանը մենք տալիս ենք, կոնկրետ մի քանի առարկա։ Ինչ է տվել ձեզ անձամբ, ոման։ Ինչով եք անցել դուք։ Շատ տարբեր բաներ է տվել։ Սկսենք նրանից, որ ապրիլյան պատերազմից հետո եմ Մանեկե գտել ոման։ Դուք ինքնուրույն։ Հա, որովհետև գնալով կամավոր հասկացա, որ գիտելիքները շատ քիչ են, ու բախտս բերեց, որ կարճտևեց այդ պատերազմը, ոնց որ հերթս չհասավ։ Անդեղ առաջինը, որ ասեմ, գտել եմ կնոջս։ Ահա, դիտա սաբրա։ Հետո սովորել եմ, կատարելա գործել եմ։ Հասկացա՞ք, թե ով է ձեզ տարել ոմա։ Ահա, ես ինքնուրույն գնացել եմ ու համընկավ, երկու պատճառ միանգամից ունեցա։ Այն ժամանակ ճիշտը որ ասեմ, չգիտեի ես ոմա եմ ուզում, ինչ որ տեղ էի ուզում, որտեղ ինձ կսովորացնեն կռվել։ Հետո այդ տարիների ընթացքում ձեռք բերեցի դիպուկահարի հմտություններ ու արդեն այս պատերազմին եղա մեր գումարտակի դիպուկահարների հրամանատարը։ Իմ բոլոր դիպուկահարները հիմա ողջ են, ոչ մեկ կռվից չի փախե ու իրանց միսիան կատարել են ոնց որ հարկն է։ Եթե համեմատեք ապրիլյանին, ապրիլյանին ես միայն որսորդի որդի, որը ուղիղ կրակում էր ու վերջելի։ Որ հիմա ձեր մոտ նստած եմ, եթե նկատեցիք, իմ քայլելով եկա հասա, էլի ոմանա տվել։ Տվել են նաև ոմային օգնողները, որովհետև դիրքերում ու փուլփուլ է, առաջի օրից չէ։ Եկավ
ջերմատեսիլը, հետո եկավ ԶՌԱ բաշկոնը, իդեպ մեր առաջի զոհը հենց ԶՌԱ բաշկոն չունենալու պատճառով էր զոհվել։ Հիմա մեր մյուս ընկերները փորձում են ԶՌԱ բաշկոնը արտադրել։ Ու տենց 10-ից ավել կտոր իրեր ու բաներ եկավ, որոնք կիրառելով մենք երիկ չի պահեցինք կարմիր շուկան ու թաղավարտը, մինիմալ զոհեր տվեցինք, ասենք մեր 12 հոգանոց դիրքը այնքան էր իրանց ներվայնացրել, որ ինքնաթիռ կիրառեցին մեր վրա, իսկ ինքնաթիռը կիրառում են, ասենք, 10 անգամ ավելի լուրջ բաների վրա։ Նայեք, մենք բոլորս այդ ամեն ինչ որ դուք պատմում եք, լավ է իհարկե, բայց չգիտես ինչու մենք վերցնում ենք մեր վրա պետության ֆունկցիաները, այ դուք ասացիք, որ ոչ մի երկրում պետությունը, բայց ԶՌԱ բաճկոն գնելը, ծեպլավիզր բերել հասցնելը, դա չէ, մեզ տվել են 35-ը ԶՌԱ բաճկոն են տվել 370 հոգու համար, ծեպլավիզր խոստացան, որ դե ես դրա մասին եմ խոսում, միգուցե պետությունը նաև սկսի արտանալ եւ ինչ որ բաներ անել եւ ձեր նման մարդիկ ստիպեն դա, որտեղ դա աբսուրդ է իրական բաները, հետո ես հիմա չեմ հասկանում, ինչի է դա, քաղաքական գործիչները պիտի ստիպեն, իսկ իրենց ստիպողը հասարակական կազմակերպությունն են, մենք ստիպում ենք մեր օրինակով, մարդիկ ցույցեր են անում, ասենք, իսկ մենք մեր օրինակով ենք ստիպում, մենք հիմա ցանկացած քաղաքական ուժի հրավիրել ենք խրամատ փորելու ընտրություններից առաջ, եկել են 1-2 եկել էին Գորիսում, այդ ժամանակ ցույցեր էին անում, իսկ մենք հրամատներ էինք փորում, ես ասում եմ այդ մարդիկ եկան վերցեցին բահը իրենց ձեռքը, չէ իհարկե, չէ, բայց իրենք եկել էին ցույցեր էին, այո, հարցի մի կողմնա, բայց կա հարցի երկրորդ կողմ, մենք հայ ենք ու գիտենք, չէ՞, որ հայ ենք, մենք գիտենք, որ Հայաստանում այս տարի ձմեռ է գալու հաստատ, չէ՞, նայեք, դուք ասում եք, միշտ եկել է այդ ծմերը, բայց չէ, որ ձյունը գալիս է, մենք բոլորս անակնկալ ենք գալի եւ ասում ենք, որ 80% վարորդները դեռ չեն փոխել, բայց բոլոր 100%-ն է բաճկոն ունենում են, չէ՞, ու 100 չէ, 99-ն է, այն խնդիրը, որ մենք պետք է մեր երկիրը միշտ ստիպված լինենք զենքով պաշտպանել, այ նույն տիպի պարզա, մենք ռոմայականներով զարմանում ենք, որ մեր մյուս հայ եղբայրները, քույրերը դա չեն հասկանում, լերի նույն ձևի պարզա, յուրաքանչյուրս զենք չունենք, բայց դա խնդիր է մեծ, իրականում։ Մենք 6 հատ ունենք, նեղվում ենք ընտանիքում։ Չէ, դե դուք ունեք զենք, որը որ գնել եք ձեր գումարներով եւ այլն, այս խոսքը նրա մասին է, որ յուրաքանչյուր հայ տղամարդ պետք է ունենա զենք ինչ որ տեղ գծված, որ կարողնա 15 րոպեվ անցած ու զենքը վերջան, էլի։ Բա, հայ տղամարդու պահով հայկին են։ Դե բայց նաև ներողություն խնդրում, բայց նաև դա շատ վտանգավոր է, որովհետև երբ իրանք տղամարդիկ, ես մի քիչ իրանք գործը լավ անեն, ու չգա, որ կինը չհասնի դրան։ Ես չեմ կարծում, որ մենք առաջնագծում մեր գործը վատ ենք անում։ Ուղղակի մի պահ ասենք բաներ, կառավարման ռիչակները, մի պահ չէ, երկար պահ։ Կորավ այդ կառավարման թելերը եւ եկեք եւս մեկ շացի կինը կարար Հադրութը պահեր։ Ես համաձայն եմ, ես ժամանակ այսպես ամիկներով իր կողքից տղամարդիկ չէին փախնի, բայց քանի որ Հադրութի կինը նստած չէր Հադրութում, չէ, ոչ թե Հադրութի կինը, այլո, որ ժողովրդին հանեցին այդ գիտենք այդ բոլորը հարցերը տեսել ենք, ես ուրիշ բան եմ ուզում ասեմ, նայեք, դուք այսօր ոման սովորեցնում եմ մարդկանց կարողանալ ճիշտ իրեն պահել ամենա ստրեսային պայմաններում, դանակ նետել, կրակել, ջուր հայտել, սողալ նենց այնպես, որ քեզ չտեսնի թշնամին եւ այլն, իսկ թշնամին այսօր ունի զենք, որը որ մենք չունենք եւ երևի թե մոտակա 20 տարվա մեջ չենք ունենա, իսկ մենք մեր դանակ նետելով եւ սողալով ոչինչ չենք կարողանալ զենքի դեմ, իսկ ձեռնամարտով, ձեռնամարտով կարող ենք, բայց դուք ձեռնամարտի չի հասնում է շատ, երբ որ դուք այնտեղ եղել եք, ձեռնամարտը մի քիչ ավելի հին զենք է, երբ որ բռունցքով ատամներով էին կռվում, հետո հայտնվեցին դանակ, մանակ, հետո եկավ հասավ ավտոմատը, կարաբինը, մենք կարմիցի ձեռնամարտով կռվում են թուրքերը, ձեռնամարտով չեն հաղթում մեր դիրքում կանգնած երիտասարդներին, միչև դիրք հասնելը, բա ի՞նչ է տեղի ունենում, բայց եկել են դիրք ու դիրքում ձեռնամարտով հաղթում են, դա նշանակում է այն ախմախը, որ շարային դասերի քանակը այսքան է գրել, իսկ ձեռնամարտին այսքան, իր մեղավորությունը, բայց միչև այդ մի շաբաթը, բայց դիրքերում այդ երեխեքը որ նստած են եղել ու վերևից ինչ ասում, ես հիմա եմ ասում, լծվել է այս, ես այդ կես տարի առաջվա հետ չեմ, հիմա դիրքերում բոքս են կպնում,
Հիմա դիրքերում ես չգիտեմ ինչ են գտնում։ Հիմա ամենամեծ խնդիրը նրանում է, որ չկա մարդ, որը որ կարող է հստակ ասի, տղեկ ջան, կրակեք, եթե ձեր վրա գալիս են, կամ պահեք։ Չկրակեցին, եկավ, հասավ ու խփում է, ասենք, մեր երիտասարդի դեմքին։ Ինքը պետք է կարողանա իրան պաշտպանել։ Արտան ջան, ես համաձայն չեմ, որ ընդեղտի 18-ից 20 տարեկան տղա նստած լինի։ Ես շատ գերադասի ավելի, որ լինի 20-ից բարձր, ավելի պատրաստված։ Այդ իրա պլյուսերն ունի։ Ձեռնամարկ, տրաները բան էին, սևլիջ էին, Իշխանասարի սևլիջի տեսքով, հա, ու ոչինչ, անց իրանց հետ բոքս չկպան թուրքերը։ Դե հիմա, չէ, թուրքերն էլ են թույլ տեղ մանգալի։ Ես ուզում եմ ասեմ, որ խնդիրը մենակ այդ ամենչում չի, ինչ որ դուք անում եք, ինչ որ դուք անում եք, շատ լազերային ինստիտուտը թող լազերի ձենք սարքի, բայց այն որ թուրքը ժամանակակի ձենք ունի, պետք չի մոռանալ, որ Շուշին ժամանակակի ձենքը չմտավ, այլ մտավ լեռնահրաձգային բանա, երկու գումարտակ, որը որ հատուկ պարապել է դրա, որը որ պարապել է այն ամեն ինչը, ինչ որ մենք տալիս ենք։ Հիմա դուք, ես նորից եմ ուզում մտնողների հետ, նորից եմ ուզում հասկանամ, դուք ասցիք, որ դուք դիպուկահար եք դարձել, հենց ոմայ իրավունք ունեք դուք այդ ձենք ունենակ, գնաք այդ ստրելբիշաներում պարապել, ինչպես է դա պետության հետ, այո, ձենք բոլորս էլ իրավունք ունենք ունենալ, դուք էլ, այսինքն դուք նորմալ չի, որ չունեք, իմ տեսերքում, եթե իհարկե չունեք, կա խնդիրներ, որ փամփուշտը թանկ է, մյուսը, կա խնդիրներ, որ մի հատ 200 մետրից երկար հրաձգարան Հայաստանում չկա, որտեղ ես կարամ վճարեմ, որպես քաղաքացի կրակեմ, ոչ ռազմական, լուրջ խնդիրներ կա, բայց մենք ունենք սարեր, մենք ունենք կամք ու մենք հայ ենք, եթե խնդիրները քննարկենք, մյուս եթերին կարող ենք շարունակենք խնդիրները, մենք ունենք մեզ, ունենք մեր կետը, քաղաքական գործիչ չենք, մեր կետից գործում ենք, հիմա պատկերացրեք, ես հիվանդացել եմ, կարանք 3 շաբաթ խոսանք, որ մեր երկրի բժշկությունը ենթադրենք վատն է, դրանից չեմ լավանա, հիմա մենք ինչ տեսնում ենք, ծուրա փորձում ենք լավանալ, ասացինք հրամանատարի օրինակով, իրա 300-ից ավել զինվորները, այն տեղերը, որտեղ բոլորը նահանջել էին, որ հույս չկար պետքա պահվեր, իհարկե ոչ միայն մենք ենք այդ դիրքերում, բայց այն հին զենքերով, որ բոլորը համարում էին դրանով պետք չի կռվել, ես իմ 60-ականների, 70-ականների, մեր կյանքերի գնով, այդ թանկ զենքերից պահեցինք կարմիր շուկան, սահմանը գծեցինք հենց այդ 20-ի դիրքի դեմքով, այդ թուրքերին զգուշացրեցինք, որ այստեղից հենց անցակ ձեզ կխփենք, իրանք ասեցին «Թամամ» ու մինչև հիմա «Թամամ» այնտեղ։ Հիմա ճիշտ եք, որ ունենայինք ինչ-որ գերձայնային մի զենք, կարողա տենց մեր ուզածով ավելի շատ լիներ, բայց մենք ես կետում ենք։ Ինչպես անենք, որ ոման 300-ից դառնա 3000, 30000, այդ դրամանատարը կա։ Ինչ ենք անում, ֆիլիալներ ենք բացում, մեր ֆիլիալները, մի հատ բար կա, որի դուս գույնի իմաստն էլ չեմ հասկանում, համ ֆրանչայզինգով արվում, ահա, ֆրանշիզա է հիշում մի վաղտ այդ, հիմա ֆրանչայզինգ են անում, այո, և կան հենց անմիջապես ֆիլիալներ, կան կառույցներ, որոնց ուսուցչական կազմը գալիս է ձեր մոտ, մեր մոտ պարապում է, բայց մեր հետ բացարձակ ուրիշ ադմինիստրացիվ կապեր չի պահում, ասենք Պոգամ, դա բաներն են, ցիֆոզիներն են, մեր ֆուտբոլի բալերշիկներն են, եկան սովորեցին ու գլխանց ասել են, որ մենք ձեր հետ ոչ մի կապ չունենք, ասենք հարց չկա, ուղղակի դուք ինչքան տարածեք այդ գիտելիքները, մենք օգուտի մեջ ենք, այդպես տարածվում ենք, ուստ հումա տարվա վերջ արդեն կկրկնապատկենք, մի երեք ֆիլիալ պետի բացենք ամառվա ինչ հարաբերությունների մեջ եք, աջակցում է, խանգարում է, չի խանգարում, ամենաընտիր աջակցումն է իր ցուցաբերում, չխանգարելով, ահա, այսինքն հասկանում է, թե առանց հասկանալու է դա այդպես հայտարարք կարան, երբ որ գա ու ինչ ասում ես, ինքը շատ 19-րդ դարում է, էլի ֆինանսական կողմի մասին, հա, նաև խոսենք, ովքեր որ ցանկանում են օգնել, աջակցել ինչ-որ կերպ, մենք տեսանք, որ Facebook-յան էջում բավական լուրջ ակտիվություն կար եւ մարդիկ նվիրատվություն, այդ բառը չգիտեմ ինչքանով է ճիշտ, բայց ամեն ներդրում էին փորձում անել յուրաքանչյուրի իր հնարավորության չափով, որպեսզի ոման նաև լինի, ինչպես քիչ առաջ դուք ասացիք, կարմիր շուկայի տարածքում եւ մի շարք այլ հատվածներում, ինչպես կարող են մարդիկ օգնել այս հարցում մասնակցել դրամահավաքին, իրենց լուման ունենալ մեծ կամ փոքր։ Հենց մեր ռոմայի էջին փոխանցելով, օրինակ,
բարձ տարբերակ է, էլի։ Դեպքերը PayPal-ի եւ այլնի բոլոր իրենց համար չի։ Ինչի վրա ծախսում այդ գումարները, մարդիկ որ հասկանան, ինչի համար են այդ գումարները եւ ինչի վրա են ծախսվում։ Մինչեւ այդ հավաքված գումարները օրինակ ծախսվել էին կարմիր շուկան փայելու վրա։ Հիմա հավաքված գումարները երեխաներ պարապացնելու, ընդլայնվելու, այդ գործունեությունը այսօր դա ձեր հոբին է, թե դա ձեր աշխատանքն է, դուք ստանում եք աշխատավարձ, ինչպես է դա տեղի ունենում ձեր պարագայում։ Չէ, ես աշխատում եմ միակ բանը իմ համար, որ ինքը պետք է իմ համար լինի կամավորական, ես ինձ աշխատավարձ նախագան ես եմ, էլի պաստորեն ես պետք է։ Ինչով եք ապրում։ Հա, ես ապրում եմ, ասես մի հատ սրիկա բան կա, փող աշխատելու ձև կա, մայնինգ ա կոչվում։ Ահա, հոսանք եք ծածում։ Հա, ուզում եմ դրանը։ Հասկանալ եմ։ Շատ հարմար ձեւ։ Իսկ այն մարդիկ, որոնք որ այսօր ձեր մոտ դասավանդում են, այդ ինստրուկտորները եւ այլն, մեծ մասամբ գալիս են, ասենք, կամավորական, բայց կան նաեւ մարդիկ, ումը որ եթե լավ, իսկ օրինակ այդ համազգեստ, չգիտեմ ընդ ինչ, դա հավաքումա, դա գումարա։ Հա, իսկ գնում են, ինչ չի որ ես գամ ասեմ, բարև ձեզ, դուք ինձ վերցում եք ինստրուկտոր, ասում եք դե գնա մի հատ ֆորմա քեզ առ։ Հա, տենց էլ ա լինում, ասում են կարաս ֆորմա գաս, ասում ա չունեմ, կարաս բերես, այո, ուրեմն կստանաս։ Okay, եթե չունես կօգնենք, եթե ունես ավելի լավ։ Այո, մեր հավաքները կներեք, նույնիսկ այնտեղ շատ հաճախ տեքստի մեջ էթում ա, որ ինքնարժեքը, ասենք 86000 ա կամ 100000 ա, այդ եթե կարող եք վճարեք, եթե չեք կարող մասամբ վճարեք, եթե չեք կարող հավաքած գումարով ձեզ բան կանեք, ուղղակի ցանկացողները շատ են, դրա համար հերթի ենք ձեզ դնելու ու հետնել, քանի որ մեր հավաքած գումարն ենք ծախսելու ձեր վրա, մի հատ եկեք հասկանանք ձեր վրա արժե գումար ծախսել, թե չէ։ Դե հա, որտեղ մեկը կարող է շատ չաղ լինի, մեկը գա, դա չի մեր համար, ինչ ասեմ, ֆիխապատ չլինի, չգիտեմ, ինչպես է, տեստեր եք անում, քիչ թե շատ, այո, մենք հոգեբաններ ունենք աշխատող մեր մոտ, որոնք որ համ դաս են տալի, համ էլ ձեռի հետ ուրիշ ես եկել եմ, առաջի օր եկել եմ, ինչ է, դա արդեն հոգեբանին կարող է, ու ձեր հարցը ինքը ոնց է ծախսում, կարող են դիմել, որ տարիքից կան արդյոք ինչ-որ սահմանափակումներ, բացի այդ սերի հետ հաստատացանք, որ սահմանափակում չկա, սերի հետ տարիքի հետ էլ առանձնապես չկան, ուղղակի կան հավաքներ, որոնք հատուկ նախատեսված են նախազորակոչային տարիքների հավաքներ, կան հավաքներ, որ ընդհանուր հավաքներ են, այսինքն բոլոր տարիքի անձիկ չափահասից ու մերև սահմանափակում չկա, ես այդպես գիտեմ, 74 տարի եթե վիճակ են ունեցել, հիմա 79-ին մոտ կուրսանտ ունենք, դե հայ ես ասեմ, որ շատ դեպքերում առնչվել է մարդկանց այդ, որոնք որ 70 անց են եղել եւ նրանք ավելի ամուր եւ տոկուն են եղել, քան մարդիկ, որոնք որ 2000-ը։ Չէ, այդ պապիկը այնքան էլ ամուր չէր, ամենահետաքրքիր իր գալու ձևն էր, մենք Խարվաճառում մեր բազայում էինք, մեկը եկավ մի հատ սպրինտեր, իջացվեցին, պապի ջան, պապի ջան, ու նստան գնացին կայֆավատի, պապին մնաց, պապին մնաց, բարապես, պապին կարողա չէր ուզում, բայց բաց խնդրալու։ Դե ինչ, անչափ շնորհակալ ենք ձեզ առաջին հերթին ձեր կատարած աշխատանքի համար, բնականաբար ու զրույցի համար, եւս սիրելի հեռուստադիտող, այցելեք Facebook-յան էջ ոմայի ողջ մնալու արվեստի, այնտեղ կան բոլոր մանրամասները, որոնք որ ձեզ հարկավոր են առաջին հերթին որևէ կերպ աջակցություն ունենալու, երկրորդ հերթին իհարկե գնալու ու մասնակցելու, գոնե բազային որոշակի հմտություններ ձեռք բերելու համար, ձեզ անչափ շնորհակալ ենք, ուզում եմ հիշեցնել, որ մեր տաղավարում էին Արցախյան ազատամարտի վետերան, ՈՄԱ հասարակական ռազմահայրենասիրական կազմակերպության հիմնադիր, հրամանատար Վովա Վարդանովը, ՈՄԱ գումարտակի 20 դիրքի հերոս Իշխան Գևորքյանը եւ ՈՄԱ-ի անդամ Աշխեն Հովանեսյանը, այո, դուք ավելում ունեք ոնց։ Ես կուզենայի մի բան ավելացնել, էլի։ Պարտադիր չի գաք մեր մոտ, բազմաթիվ ուրիշ կազմակերպություններ կան, որոնք որ կամ նոր են ստեղծվել պատերազմի, ասենք, հետևանքով կամ դրանից առաջ, բայց ռազմական գործին ծանոթացեք, մենակ ձեր լավ ռազմական գործին ծանոթ լինելը պատերազմը կհետաձգի, միայն դա, ոչ գեղեցիկ խոսալը, ոչ Ալիևին խափելը, Էրդողանին, չգիտեմ, քացուտակ գցելը, դա սուտ է, հիմար պետք է լինես, որ հավատաս, որ ինչ որ բան կկայնացնի հակառակորդին, բացի քո ուժեղանալուց։ Այո, ես եւս մեկ շատ կարեւոր բան ավերացնել, ծառայելով տարիներ շարունակ հայկական բանակում, ես էլ պարոն Վարդանենոն երբեք չեմ հասկացել, թե ինչ է զինվորին պետք այդքան շարային սովորեցնենք եւ լիքը ուրիշ բան, որը որ պետք է զինվորին տանում ենք երեխեքին,
պլացի վրա շոքին անհասկանալի աջձախ գեղեցիկ քայլ էր։ Հա, ինձ թվում է, որ թե համակարգը, թե վերևից, թե ներքևից պետք է փոխվի։ Այո, միանշանակ։ Այո, եւ արդիականացնելով։ Եւ հուսանք, որ Ռոմայի նման հասարակական կազմակերպությունները, որոնք որ ներքևից են փորձում փոխել այդ ամենը, նաեւ կազդեն վերևների վրա, որ վերևից էլ ինչ որ լավ բաներ տեղի ունենան։ Եվս մեկ անգամ շնորհակալ ենք ձեզ զրույցի ու ձեր աշխատանքի համար։ Մեզ մոտ այս պահին կարճատև կոմերցիոն դադար կլինի։ Գովաստ։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադերան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։